Յուրահատուկ երեխաներն ունեն յուրահատուկ մոտեցման կարիք։ Հաշմանդամ երեխաներին պետք է հասկանանք, աջակցենք, օգնենք, որ կարողանան ինտեգրվեն հասարակության մեջ։ Ժամանակ առ ժամանակ մենք մոռանում ենք դա, եւ մեր սխալ քայլով կամ խոսքով վեր թողնում նրանց նուրբ հոգու վրա։ Եկեք բարի աչքով նայենք նրանց։ Չէ՞ որ նրանք էլ ունեն այն նույն իրավունքները, ինչ որ մենք։